ձերդ կջարդ եմ լակոտ, չես էլ հասկանա ոնց առանց թև մնացիր։ Ուզում ես գագասի իսկական տղուն տենա, սա ոնց որ։ Ինչի դու ֆալշն ես։ Չէ, իսկականն եմ որ կամ, պրոստին ցանգիստ եմ պահում, դեռ չեն ցույց տալ ինչերի եմ ընդունակ։ Պետք էլ չի, ցույց մի տուր։ Ստիպում են, ու մեկը դու։ Դա արդեն հարգանքդ կորցրի, անցանք դույի։ Դու պիտի ասածիդ համար պատասխան տաս, ինչ ա նշանակում ես գագասի տղեն չեմ։ Ինչի դու չէիր իմանում, որ գագասի տղեն չես։ Ես գագասի տղեն եմ, նորից եմ ասում, մենակ չեմ հասկանում ես ինչ խաղ ա, դու ինչ ես ուզում դրանով ասես ընդհանրապես։ Անկեղծ, եթե իմանայի տեղյակ չես, ոչ էլ կասեի ու քեզ վատ վիճակի մեջ չէի գցի։ Եթե լ հարց ա, ով ում վատ վիճակի մեջ կգցի։ Արա, եսի աղ չտաս, այլ լակոտ։ Ես կարեմ հորիցս դաժան լինեմ, չկասկածես։ Իսկ չես վախենում, որ կարող ես ավտոյից ընդհանրապես չիջնես, եթե մի քիչ լեզվիդ տաս։ Վախնիմ համար չի։ Արա, չեմ ճգում, դու ստիպում ես, որ ես քեզնով լուրջ զբաղվե։ Ինձ պատասխանա պետք։ Ինչի ասիր, որ ես գագասի տղեն չեմ։ Ինչ գիտեի, այն էլ ասեցի։ Ինձ էլ հորդ ընկերներն են ասել, որ դու գագասի տղեն չես։ Ես այդ ընկերներին էլ օթերով կհանեմ, այդ սուտը տալածողին էլ։ Այսինքն ինձ։ Այսինքն քեզ։ Ո՞ստե գագասի տղեն չեմ, արա, ես ինչ ասում, ուշքիզ ես էլ այդ ընկերներին պիտի տենամ։